Ողջույն։ Կրկին զինանոցն է եւ սա նշանակում է, որ առաջիկա րոպեներին խոսենք ռազմական տեխնիկայից եւ սպառազինությունից։ Ատոմային սուզանավերից մինչեւ հետեւակի նորագույն սպառազինության եւ անօթաչուների դեմ պայքարի միջոցներ։ Այս ու շատ այլ թեմաների մասին հենց հիմա։ Ֆրանսիական ատոմային սուզանավի կառուցումը վերջին փուլում է։ Դեռևս 1998-ի մեկնարկած Բարակ Օդադասի սուզանավի նախագիծը Ֆրանսիա ռազմաշինաբերական համալիրի խոշորագույն ծրագրերից մեկն է։ Ծրագրվում է Ֆրանսիա ռազմածովային ուժերը համալրել նույն դասի եւս 5 սուզանավով։ Բարակ Օդան կփոխարինի 1976-ից 96 թվականներին արտադրված Ռուբի դասի սուզանավերին։ Նոր ստորջրյան ավերի մարտական հերթապահության ժամանակը կրկնապատկվել է եւ հասնում է 70 օրվա։ Դրանք նաեւ առավել աննկատ են եւ շարժունակ։ Բարակուդա դասի սուզանավերի ջրատարությունը հասնում է 5300 տոննայի, երկարությունը 99 մետր, այն սպառազինված է լինելու Սկալպնավել Էքզոքետ թևավոր հրթիռներով ու Բլեք Շարք տորպեդներով։ Նորագույն սուզանավերը չեն կրելու միջուկային զենք, դրա քինականացնելու են առավել խոշոր եւ միջուկային հրթիռներով սպառազինված սուզանավերի եւ ավիաքիրների ուղեկցման ու պաշտպանության առաքելությունը։ Հարվածային ավիացիայի զարգացումը ուղղակիորեն կապված է 3-5 դասի հրթիռների մշակման ու արտադրության հետ։ Նոր հրթիռի մասին հայտարություններ են հնչել Պենտագոնից։ AIM-260GATM կոդային անվանումով զինատեսակը համարվում է ռուսական արտադրության P-77 եւ չինական P-33 եւ PL-15 հրթիռների ակակշիռը։ Նոր սպառազինությունը համատեղ մշակումն է Ամերիկայի մեծանագնի ռազմածովային եւ ռազմաօթային ուժերի։ Նախնական տվյալներով հրթիռի թռիչքի հեռավորությունը գերազանցելու է 200 կիլոմետրը։ Հրթիռը կարող է խոցել իր տեսադաշտում հայտնված անկացած աերոդինամիկ նշանակետ, նույնիսկ թևավոր հրթիռներ։ Պենտագոնը իրականացնում է Future Vertical Lift ծրագիրը, որի նպատակն է խոստումնալից թռչող սարքերի ստեղծումը ամերիկյան ռազմաօթային ուժերի զինանոցում հիմիավորների փոխարինման նպատակով։ Նման մի նախագիծ է Vertijet-ը։ Նոր թռչող սարքը գործում է հելիպլեյն սկզբունքով, իրենից ներկայացնում է կոմբինացված օթային միջոց, որը կզուգորդի ինքնաթիռի և ուղաթիռների բոլոր առավելությունները։ Հիմնական պտուտակը կապավի ուղայաց թռիչքի և վայրեջքը, իսկ հորիզոնական արագացումն ապահովում է ռեակտիվ շարժիչները։ Ըստ նախագծի հեղինակների, նոր ուղաթիռը կզարգացնի 640 կմ/ժ արագություն, իսկ թռիչքի հեռավորությունը կհասնի 1600 կմ։ Օգտակար ծանրաբեռնվածությունը իր հերթին կհասնի 5 տոննայի։ Vertijet-ը կդիտարկվի որպես ռազմաօթային ուժերի թեթև ուղաթիռների փոխարինող միջոց։ Պիկացինի Արսենալի փորձագետները շարունակում են CAGM համալիրի ստեղծման աշխատանքները։ Համալիրի գլխավոր տարրը 40 մմ-ն ուսնորնակն է, սպառազինված հատուկ պայթուցիչով, որը ապահովում է պայթյունը թռիչքի ընթացքում։ Ըստ նախագծողների, սպառազինությունը իզոլու կլինի ոչինչ ասել թաքստոցում կամ ամբրության հետևում գտնվող հակառակորդին։ Սովորական նռնակը հաճախ կամ չի հասնում նշանակետին կամ անցնում է այն։ Խելացի պայթուցիչը շրջակա միջավայրի խոչընդոտների հակառակորդի մասին անհրաժեշտ տեղեկություններ ստանում է տվիչների և սկանավորման սարքավորումների միջոցով։ Տվյալների մշակումից հետո այն արդեն կանխորոշում է պայթեցման ժամանակը։ CAGM նռնակը նախատեսված է կրակի 3 ռեժիմների համար։ Առաջին դեպքում պայթեցումը կատարվում է հակառակորդի թաքստոցի վերևում, երկրորդում՝ միջական հարվածից հետո, և երրորդում՝ ինքնաոչնչացումն է։ Յուրաքանչյուր մարդ ունի ոչ միայն բացառապես իր հնորոշ մատնահետքը, այնպես էլ սրտի աշխատանքը։ Ամերիկայի մեծանահանգների պաշտպանական դեպարտամենտը նախագծել է ինֆրակարմիր լազեր, նախատեսված հեռավորության վրա հակառակորդի հետևակի հայտնաբերման համար։ Նոր սարքավորումը ստացել է վիբրոմետր անվանումը։ Սարքավորումը տեղորոշում է հակառակորդի սրտի բաբախումից մամնի մակերեսային շարժը վերցանելու միջոցով։ Լազերային ճառագայթը կարող է աշխատել 200 մետր հեռավորության վրա, ավելացման միտումով։ Նոր տեխնոլոգիան դեռ փորձարկումների նախնական փուլում է։ Առայժմ ճառագայթը չի կարող ներթափանցել հաստ ակուստի տակ։ Ավելին, մարդը պետք է անշարժ լինի գոնե 30 վայրկյան նույնականացման համար։ Եվ իհարկե ամենակարևորը, հարկավոր է ստեղծել տվյալների հսկայական բազա։ Նոր մեթոդը կարող է բազմակիորեն գերազանցել մարդու հայտնաբերման կամ նույնականացման մերօրյա մեխանիզմների արդյունավետությունը, չեվորի տարբերություն մատնահետքերի կամ արտաքինի ու դեմքի փոփոխության, ծրտի բաբախյունների տվյալները առավել բարդ կլինի փոխել։ Եվ իհարկե ռազմական աշխարհի ամենապահանջված եւ արագ զարգացող ոլորտի մասին։ Անօթաչուների եւ արհեստական բանականության կիրառումը ռազմական գործի մեջ օր-օրի ավելի մեծ թափ է ընդունում։ Սկսելով հետախուզությունից, այժմ դրանք մտնում են ռազմարվեստի գրեթե յուրաքանչյուր ոլորտ՝ հետախուզություն, ոչնչացում, ուղեկցում, տարհանում, անվտանգության ապահովում եւ սա դեռ անօթաչուների գործառույթներից մի քանիսն են։
նշվածի վառ վկայությունն են հարևան Իրանի ռազմաարդյունաբերական համալիրի վերջին վաճումներից մոհաջառ 6 անվանումը ստացած հարվածային անդամությունները։ Անդամություն կարող է կիրառվել բազմազան առաջադրանքների ժամանակ։ Ավելին, գերճշգրից պարզություն կրելու հնարավորությունը դիմասկունությունը եւ իհարկե կիրառման պարզությունը տալիս են բոլոր նախադրյալները դրազանգվածային արտադրության համար։ Մոհաջառ 6-ի արտադրությունը սկսվել է դեռևս 2018-ի փետրվարին։ Ռուսական զալանկերությունն էլ ներկայացրել է իր արտադրության նոր անընդհատում։ Lancet այս անվանումն է ստացել հարվածային թռչող սարքը։ Կառավարումը կատարում է ինչպես ինքնավար, այնպես էլ հեռակառավարման միջոցով։ Այլ կերպ ասած, անընդհատում կարող է ազատ թռիչքի ռեժիմով հայտնաբերել նշանակետը եւ ոչինչ չասել։ 3 տարատեսակներով արտադրված արտադրություն կարող է գրել 1-ից 3 կիլոգրամ քաշով բեկորաֆուգասային հարվածային մաս։ Մյուս հատկանշական տարը սարքավորման կառուցվածքն է, այն 2x-ի նման հարթությունների համադրում է։ Դա փոքրացնում է գրող մակերեսի մեծությունը, ինչը դժվարացնում է արտադրյալ հայտնաբերումը, ավելացնում արագացման եւ մանևրականության հնարավորությունը։ Ամերիկայի մեծ լանգների զինվաճույրը իրենց հերթին օրերս փորձարկել են սեփական հակադրոնային պայքարի միջոցը։ Ցամաքային կիրառման սպառազինությունը լազերի միջոցով ոչնչացնում է ակարակորտի թռչող սարքերը։ Նախատեսվում է այն տեղադրել արագարձագանքման մարտական մեքենաների վրա։ Դրանք համակցված այլ միջոցների հետ կկատարեն հակաօդային պաշտպանության խնդիրներ։ Այսքանն է զինանոցի դիտակետում հայտնված ռազմական ոլորտի վերջին նորություններն ու նորույթները։ Մնացեք խաղաղությամբ եւ հիշեք, խաղաղությունը տրվում է նա, ով պատրաստ է պատերազմին։